նաև խնդիրներ բարձրաձայնող տեսանյութեր անել, բայց ինչ-որ պահի սկսեց շատ մեծ նաև ներսից ճնշում իրա վրա։ Այս շատ հետաքրքիր, որտեղ գյուղապետը, վարչական ղեկավարը կանչել էր, ասել էր, որ մի բարձրաձայնի խնդիրների մասին, մի քանի անգամ, ոնց որ այդ ճնշումը եղել է։ Մենք իրեն ասացինք, որ եթե լինի շարունակություն, ասա, գանք կօգնենք, բայց ինքը չնայած այդ ամենին շարունակեց, այս իրականում շատ կարևոր է, ու մենք մեկ-մեկ որ խոսում ենք, քննարկում ենք, տարբեր դասընթացների ենք մասնակցում, չենք պատկերացնում, թե մարդիկ իրենց համայնքներում ինչ խնդիրների, ինչ ճնշումների կարող բախվեն, ու իրականում ուրախ եմ, որ Լիլիթը կարողացավ հաղթահարի այդ ճնշումներին, ոնց որ չապամոտիվացվի, ու այդ շատ կարևոր է, նաև ընտանիքն է իրան շատ աջակցել է դրա շատ Կարեն։